Ջրագնդակը եղել է օլիմպիական խաղերի առաջին թիմային սպորտը։ Ապագա ծրագրավորողը ջրագնդակով զբաղվում է 6 տարի, ասում է, երկու դեպքում էլ պետք է հնարամիտ լինել։ Նելսոն Մկրտչյանը փոքրուց լողով էր զբաղվում, այնուհետև մարտի խորհրդով փոխում է մարզաձևը, որովհետև ինչպես ինքն է ասում, ավելի հետաքրքիր բաներ ուզում։ Լողը առողջության համար շատ լավ է, իսկ ջրագնդակը օգնում է նաև մկանային կառուցվածքը ավելի զարգացնելու, քանի որ անում ենք շատ տարբեր վարժություններ։ Եվ նաև օգնում է թիմային խաղի զարգացմանը շփվելը մյուս թիմագիստների հետ։ Ջրագնդակ խաղալու համար միայն լավ լողալը քիչ է, անհրաժեշտ է անընդհատ կապի մեջ լինել թիմագիստների հետ, կարևոր է նաև անվտանգությունը։ Գլխարկը կազմված է երկու մասից, հենց բուն գլխարկից և պաշտպանիչ շերտից, որը պաշտպանում է ակաժները տրավմա ստանալուց։ Նելսոնն արդեն երկրորդ անգամ մասնակցում է ջրագնդակի Հայաստանի առաջնությանը, որն անցկացվում է Դավիթ Համբարձումյանի անվան լողավազանում։ Չեմպիոնական գավաթի համար պայքարում են Երևանի 8 թիմեր, մինչև 18 տարեկան մասնակիցներով։ Ջրագնդակի ֆեդերացիայի նախագահն ընդգծում է, սովորաբար հայ պատանիները ջրագնդակով զբաղվում են մինչև ծառայության անցնելը, այնուհետև հեռանում են այս մարզաձևից։ Այդուհանդերձ ջրագնդակի հանդեպ հետաքրքրությունը վերջին 1-2 տարում աճել է։ Անցած տարի 87 97 թվից ծնված եւ ավելի փոքր տարիքային խմբում է եղել, այս տարի արդեն 98 ու փոքր։ Անցած տարի մասնակցել են 6 թիմեր, այս տարի արդեն մասնակցում են 8 թիմեր։ Մրցաշարի մասնակից 8 թիմերից եզրափակիչ դուրս եկան Արմադան եւ ORWP Երևանը։ Որոշիչ խաղում ORWP Երևանը 19-11 հաշվով հրճակվեց Հայաստանի չեմպիոն։ Երրորդ տեղի համար պայքարում Ատլանտը 18-14 հաշվով առավելության հասավ Տիտանի նկատմամբ։ Հայաստանի առաջնությանը մասնակից լավագույն մարզիկներով կձևավորվի ջրագնդակի Հայաստանի հավաքականը, որն էլ տարեվերջին Մոսկվայում կմասնակցի միջազգային հուշամրցաշարի։ Արման Մալխասյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։